Իմ հետ նկարվողը, իմ հետ նկարվողը ասում է Նիկոլի կյանքին մեռնեմ։ Դե ասա, բայց ինչի Նիկոլի սիրելը խիամոտ բան ա, ինչի՞ ես ամաչում, նոր ասում էր մեռնեմ կյանքին։ Դե ասա, ինչի՞ ես հսկում դու, տիկին, այս տարածքը։ Այս կասկածելի տարածքը ինչի՞ ես դու առավոտից հսկում։ Քեզ Ինչ ասեցիք։ Հա, ինչ որ լսիր։ Ինչ եք ասում։ Ոյ մամա, գժեր են սրանք։ Հիմա տեսաք ինքը ինչի համար է ստեղ։ Ինչի հայրան կերեցին։ Չես ամաչում։ Է, դու ես։ Ես ուղիղ եթերում եմ եղել, դու ես մատը ծառի հետևից տնկել Նիկոլ սիրելու համար։ Ասեցի Նիկոլին սպես ենեմ։ Ինչ ասեցիր։ Հայրան կերեցին։ Ասեցի Նիկոլին շատ եմ սիրում, ասի դե մի հատ էլ նկարեմ, ասա։ Հայրան կերեցին, կործան Ջանիկ, ես ուղիղ եթերում եմ եղել։ Ու դու առավոտից հսկում ես ՔՊ-ի որ չէ այստեղ։ Այո, այո։ Առավոտից հսկում ես։ Նիկոլի սիրո խոստովանություններ էր անում, հենց մի հատ կամերան։ Շատ աշմի երեք երեք հոգով հարձակվել էին իմ վրա։ Մենք ամբողջը տեսան նկարահանել ենք հանգիստ։ Մենք տեսա նկարահանել ենք, հո շունչն էլ։ Այ հիմա դու կգնաս պատասխանատվության կենթարկվես։ Ու գնա հեռու գնա, ագրեսիվ։ Ես պատկերացնում գիշերը ստեղ մարդ էլ կարող է ուտեն։ Ի դեպ, սա այն ընտրատարածքն է, որտեղ մենք առավոտից տարատեսակ ահազանգերով մոտենում ենք Սարիկին։ Լրագրողը ինձ վիրավորել է։ Ինչ ապացույց ունես։ Դու ես ծառի հետևից մատը տնկել անամոթաբար։ Շատ լավ է, ընտիր է։ Ուրեմն դու կպատժվես օրենքի ամբողջ խստությամբ։ Ու առավոտից ստեղ մի քիչ կպտտվես ու մեզ քիչ կվիրավորես ու կմանիպուլացնես։ Խնդրեմ, սա այն տարածքն է, որտեղ սա այն տարածքն է, որտեղ Սարիկ Մինասյանի բնակության վայրն է այստեղ եւ ասում են, որ այս երկու ընտրատեղամասերը, որ այսպես առավոտից հսկվում են, խնդրեմ, մեքենաների մեջ մարդիկ նստած, այսպես հսկում են լրագրողների շարժը, այս կնոջը եւ քիչ առաջ իմ նկարած կնոջը, այսպես այս տարածքում դրել են լրագրողների վերահսկող կամ այսպես ասած ցրող եւ քիչ առաջ Կոստանտինը բավական հետաքրքիր ուշագրավ դեպքեր պատմեց, թե ինչպես է Սարիկ Մինասյանի եղբայրն անձամբ գալիս պարբերաբար շրջում եւ վերահսկում ողջ ընտրական գործընթացը։ Խնդրեմ, սա առավոտից ամենաակտիվ ընտրատեղամասն է եւ ահա մեզ ահազանգածներն ասում են, որ սա է այն որջը, որտեղ մտնում ներկայանում, հետո նոր մտնում են ընտրատեղամաս։ Մենք իհարկե այստեղով անցող ընտրողների կարելի ասել չենք տեսել, որտեվ արդեն նկարահանման ենք տեսախցիկներով, գուցե նրանք պաշտպանվում են։ Բայց հիմա պատսպարվում են այդ նույն տղամարդիկ առավոտից, նույն տղամարդիկ, նույն խմբերով, իրենց մեքենաներով հսկում են ահա այս տարածքից, այս ընտրատեղամասը եւ այս տարածքից, որտեղ կուտակվում են եւ Սարիկ Մինասյանի լուսանկարներն են փակցված պատին։ Խնդրեմ, այդ տղամարդկանցից մեկը նաեւ ենթադրաբար վերահսկողներից եւ ընտրողներին հաշվողներից է։ Ահա, եւ այդ պրովոկատոր կինը, որը տեսաք հայհոյեց եւ լարեց իմ ետևից։ Եկեք համեցեք, պարոն Յանիսյան, այսօր չափից ավել պասիվ եք, ձեզ լիքը գործ ենք տալիս, մեզ հայհոյելով լարում են այստեղից։ Հա, տեղյակ չեք ինչ ա կատարում, համեցեք, համեցեք։ Դուք կհասկանաք մեզ հայհոյող կանանց լեզուն, համեցեք։ Համեցեք, մի շփոթվեք, եկեք։ Ինչ։ Եկեք ցույց եմ տալիս։ Կողմից քայլելով եք ասում եմ ինչ ա կատարվում։ Բա եկեք բացատրեմ, այստեղ մարդ կա, որին հատուկ են հեռախոսով ուղարկել են մեր հետևից, որ մեզ լարի այս տարածքից բառից բուն իմաստով վռնդի լրագրողներին։ Իսկ մենք առավոտից մեր ահազանգերով վերահսկում ենք, իմ հետևից էր լարում, որ ինձ հարված էր հայհոյանքներով, ամենավերջին կարգի սեռական բնույթի։ Սիրում եմ մեր վարչապետին ու իրեն չխանգարեք։ Այսինքն բոլոր հիմնավոր կասկածները, որ այո, այստեղ վերահսկում է Սարիկ Մինասյանի թիմակիցները, նրա եղբայրը եւ Վայրկյան վիդեոն նայեմ։ Ոչինչ, լսեք զուգահեռ կոմենտները, ձե համարում եք, որ դուք իրավիճակին չեք տիրապետում։ Արի ստեղ ասեմ։ Չէ, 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 չէ։ Հենա, խնդրեմ, սկսվեց։ Դուք չեք նկատում այստեղ կուտակումներ, ձեզ համար կասկածելի չեն, դուք Սարիկ Մինասյանի եղբորը չեք ճանաչում։ Երկու առաջ տեղով անցա։ Մի անցեք, մնացեք այստեղ, գուցե այստեղ մնա։ Պատմում ենք, չենք գոռում։ Հայկական ժամանակի լրագրող այստեղ չենք հանդիպել, ձեզ ենք հանդիպել։ Ահա, մեքենաների մեջ նստած նույն տղամարդիկ անընդհատ վերահսկում են։ Ոստիկաններն են լոյալ, սիրահոժար։ Ահա, ագրեսիվանում են։ Այստեղ կարող է մեքենաներում նստած բոլորը վերահսկում են։ Խնդրում առանց գոռալու։ Տեսեք, քաղաքացիների մենք նորմալ հարց ենք տալիս, իրանք մտածում են, որ մենք կամ սերժական ենք, կամ քոչարյանական։ Դու ինչ ակա կուզես եղի մատիրա դուրա։ Բայց մի գոռացեք, այս լրագրողներն էլ իրանց գործն են անում հիմա։ Շատ ուժեղ լրագրող ունիս։ Խնդրում եմ, խնդրում եմ, մի Շատ վճարես լրագրողը որ Դավայ, գնացեք։ Կուզես ես Սերժի շատ Ինչի է այստեղ սենց ագրեսիվ։ Մի քիչ հետաքրքիր զուգադիպություններ շատ չէ։ Ուղարկած եք։ Իսկ գուցե դուք եք ուղարկված, հայրիկ, առավոտից դուք եք այստեղ հսկում։ Հատուկ լրագրողներին այստեղից վռնդելու համար։ Տեսեք, մեզ նկարում են այն տարածքից, որտեղից մենք այսօր առավոտից, ահա, հախել նորից ներս։ Խնդրեմ։ Սա մյուս ընտրատարածն է, որ էլի շատ ակտիվ է, խնդրեմ, Գյումրու թիվ 27 դպրոց։ Այս երկու ընտրատարածքի արանքում, խնդրեմ, գտնվում է ահա այս որջը, ինչպես քաղաքացիներն են ձևակերպում։ Եվ այս մեքենաներն առավոտից հսկում են բոլոր ընտրողներին, խմբերով նրանք գալիս են։ Եվ ահա, որոշներն էլ այստեղ նշանակված են մեզ ահաբեկելու, սպառնալու, հայհոյելով այստեղից վռնդելու համար։ Ընտրական պրոցեսներին լիքը մասնակցած մարդ։ Դե ժողովուրդ հիմա Ոչ մի ընտրատեղամասում այսպես նստարան Այդ ձեր սուր գնահատականներ էլ չեք կարողանում տալ, պարոն Յանիսյան, ինչ որ կաշկանդող բան կա։ Ի դեպ, սա, եկեք միասին գնանք այս շտաբը։ Եկեք միասին գնանք այս շտաբը։ Օրենսգիրքը չի արգելում։ Ընտրական օրենսգիրքը արգելում է, որ կուսակցության շտաբը լինի ընտրական տեղամասի հետ նույն շենքում։ Ոչ, մոտ իրավունք չունի, 50 մետր հեռավորություն պիտի ունենա առնվազն։ Ինձ այդպես ասեցին հայաքվեի։ Իմ ասելով, ձեր ասելով, այս կամ այն Այսինքն տարբեր դիտորդներ, տարբեր գրքեր է կարդում։ Օրենսգիրքը մի հատ է, բացեք նայեք, ինձ մի Այստեղ լինելը նորմալ է։ Նայ, նայ, ոնց են դիտում։ Նույն մարդիկ են, նայ, ահա։ Հա, երկու տեղամաս է, մեկ Հա, նորմալ է, հեռավորություն։ Ընտրատեղամաս չէ, երկու Եկեք միասին մտնենք։ Եկեք միասին մտնենք։ հատվածում, որ տեսնում Ոնց որ չլսելի է տալիս, հա, ոնց որ։ Դե ժողովուրդ ամեն Պարոն Յանիսյան, առաջարկում եմ միասին գնանք այդ շտաբ։ Տեսեք, խմբավորվել են արդեն։ Ընտրական օրենսգիրքը արգելում է շտաբը նույն շինության մեջ, ինչպես նաև շտաբը համայնքային շինության մեջ, չգիտեմ, պայմանական քաղաքապետարան շինության մեջ, դպրոցի շինության մեջ։ Առաջարկում եմ կարճ խոսել եւ հետո կոմենտել, գնանք այստեղ, կարելի է։ Միասին գնանք։ Միասին, հենց հիմա գնանք, տեսնենք ինչ է կատարվում այդտեղ։ Ի դեպ, մեզ անդադ դուրս են գալիս այնտեղից, նկարում են եւ այն մյուս տեղը։ Տեսեք, այն մյուս տարածքը։ Գնացինք միասին, բայց արագ քայլերով։ Միասին տեսնենք, ավելի հետաքրքիր եւ մեզ եւ ձեզ։ Խորոված տեսել ես։ Պարոն Յանիսյան, հենց հիմա մտեք, մենք, ահա, տեսեք, ոնց են կողքում։ Հասկանում եք, մենք ստեղ կողքի տեղամասում արձանագրել ենք խնդիրներ, որոնք մենք մեր 20 տարվա պրակտիկայի ընթացքում չենք տեսել։ Օրինակ, Կյանքում առաջի անգամ ինչ որ Փոքր խնդիրներ ենք տեղամաս, հայհոյող կանայք, Չէ, տեղամասը չէ, մյուս տեղամասը։ Հայհոյող կանայք ցավոք սրտի շատ ենք տեսել։ Ասեք։ Բարև ձեզ։ Որքան շեխի մենք է մտնենք, բայց Որ չգիտեմ, այս մարդիկ ուզում են Հանել են նկարները, որոնք մենք արձանագրել ենք այսօր։ Բարև ձեզ։ Դուք ինչ եք կաշկանդվում։ Լավ ինչ ստեղծեն։ Այս մարդիկ Մենք ձեզ կցույց տանք նկարները, որտեղ այդ Ես պարարվեստի հավատում կենտրոն եմ, ես տեսել կոչվածը եմ, տեսել այսօր եմ։ տեսել եք եւ այստեղից Տեսել եմ, հիմա համակարգվում էին գործընթացները, ուղղորդվում էին հավանաբար։ Գործընթացները հիմա չկա։ Ժողովուրդ ինձ եք հարցնում նկարներ։ Եկեք գնանք մյուսը։ Հիմա ես Ես եմ այդ նկարները հանել, ես եմ Դուք նախկինում շատ ոցաշունչ ելույթներ եք ունենում, այսօր շատ զգույշ եք։ Շտաբը, որը գումարներ է տալիս, այստեղից մարդիկ վերցնում են գումարներ։ Մի վայրկյան, մի վայրկյան, եկեք հերթով։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշառք է բաժանվել, կամ ուղղորդվել են։ Ուղղորդվել են մարդիկ։ Ուղղորդվելը առանձին բան է, պետք է հասկանալ ուղղորդվել ասած տակ ինչ եզրույթ է, ինչ նկատի ունեք։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշառք է բաժանվել, դա ուրիշ երևույթ է, եթե կարծում եք, որ նման բան կա, եկեք փորձենք փաստեր հավաքել, հանցագործության մասին հաղորդում տանք, պահանջենք իրավապաշտպաններ։ Առաջարկում եմ ֆիքսել նկարների չլինելը, որը դուք մինչ այդ ֆիքսել եք։ Ժողովուրդ, բայց նկարները լինել չլինելը ու ընտրակաշառք տալը մի քիչ Կներեք, պայմանականությունները մի քիչ շատ չեն համընկնում։ Մանավանդ առավոտից ամենաակտիվ ընտրատեղամասն է, խմբերով են գալիս, նույն մեքենաները վերահսկում են մարդկանց։ Մարդկանց այդ շարժի, խնդրահարույց շարժի երևույթը մենք տեսել ենք։ Արձանագրել եք։ Տարածքում, այս տարածքում ինչ որ շարժ Եղբայրն է մտնում դուրս գալիս այստեղ, Սարիկ Մինասյանի եղբայրը անձամբ։ Շարժ մենք դեռ գիշերվանից ենք տեսել, դեռ կեսգիշերին, այո, հենց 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 Ասում ենք Սարիկ Մինասյանի աղբերն է այստեղ մտնում դուրս գալիս, պարոն Դանիելյանիսյան։ Հա, մտնում դուրս է։ Ժողովուրդ, դա իսկական դու կոնֆլիկտ եք ման գալ, եկեք դուրս գանք, էլի։ Չէ, Սարիկի Դա չէ, իսկական պես բան։ Ու սենց առավոտից կուտակումն էր։ Առաջարկում եմ այն տարածքը մի հատ էլ մտնել, նաև այս տարածքից է վերահսկվում ամբողջ շարժը։ Մի նեղվեք։ Եկեք մոտեցեք։ Այսօր կախեցի, որովհետև հասկացան, որ դուք շատ դանդաղ քայլերով, այսպես հեզաճկուն մոտենում եք։ Ժողովուրդ, ո՞րն է ձեր ասածը։ Եթե ստեղ չի հասկացվում, Չէ, եթե եկեք 4 հատ զուգադիպություն գտնենք։ Մի րոպե, եթե դուք ասում Ծալեք ձեր մատերը, ես եմ ասում։ Մի վայրկյան, եթե դուք ասում եք, որ ստեղ ընտրակաշառք է բաժանվել, Լսեք, եթե ես այդ արտահայտությունը անեմ, ես դրա համար պիտի պատասխան տամ, մի սադրեք մեզ։ Բա ձեր ասածը ո՞ր։ Մեր ասածը շատ կոնկրետ է, պարոն Յանիսյան, մի անընդհատ մանիպուլացրեք, շատ կոնկրետ։ Թեկնածուի բանն է, թաղամասն է, սա մեզ ասացին։ Երկրորդը, այստեղ մարդիկ են, որ առավոտից մինչև այս պահ նույն մարդիկ վերահսկում են, մարդկային կուտակումներ են, նույն մեկին։ Թույլ տվեք ավարտեմ։ Ձեր մատերը ծալեք, հիմա ասում եմ։ Առաջարկում եմ։ Հիմա այստեղ կա ընտրատեղամաս, այստեղ կա ընտրատեղամաս, այստեղ ընտրատեղամաս, լսեք։ Ես Այստեղ գիտեմ, կա որ ստեղ էլ կա ընտրատեղամաս, ընտրատեղամաս, այնտեղ էլ կա ընտրատեղամաս։ Ակտիվ ընտրատեղամասեր են, խմբերով են գալիս։ Սարիկ Մինասյանի եղբայրը քիչ առաջ դիտորդ Կոստանտինը հաստատեց, որ Սարիկ Մինասյանի եղբայրը անձամբ է գալիս շրջում այս տարածքում, եւ էլի եմ ասում, կարող եք ինձ բացատրել մի մոտիվացիա։ Ինչի՞ է ձեզ թվում, ինչի՞ է ձեզ Կիրակի օրով չենք տեսել։ Կամ մենք դա չենք արձանագրել, կամ դրա վերաբերյալ մեր հաղորդագրությունների մեջ չի։ Իսկ ինչու եք այդպես զգուշանում, որ անձամբ գալ եք Դուք հիմա ինձ խախտումները։ ասում եք մի բան, որը մեր հաղորդագրության մեջ կա սրանից 6 ժամ առաջ։ Ի դեպ մենք ենք առաջին արձանագրել ձեզնից առաջ։ Լավ եք արել։ Դուք ունենց Լավ մի եք տեսակ, արել, լավ բա եք հիմա, արել, բա հիմա լավ ինչի եք եք զարմանում։ Եվ այս կանայք, որոնք Չէ, գալիս են ինձանից լրագրողներին վռնդելու, նորից զուգադիպությամբ նույն կանայք առավոտից էստեղ Չէ, են։ Կարող եք ինձ բացատրել, դուք անձամբ կկանգնեք 20 ժամ մի վայրում, հենց այնպես եւ նույն գործողությունն անեք 20 ժամ շարունակ։ Չգիտեմ, ես Ուրեմն մոտեցա, չէ, մոտիվացիա կա, չէ՞։ մի րոպե, երբ որ ես կանայք լրագրողների հետ բազար էին անում, ես մոտեցա, չէ, փորձեցի։ Դուք չմոտեցաք, մենք ձեզ խաղաղություն խնդրեցինք, որ դուք մոտենաք։ Հա, մոտեցա, փորձեցի բաժանել։ Էդ եմ ասում, ձեր հետ աշխատելու փորձ ունենք, ինչի՞ եք դուք սենց ուրիշ դարձել։ Okay, ուրիշ եմ դարձել։ Հանձնվեք։ Գնանք, լավ ժամանակ չվատնենք։ Եվ այս իրավիճակը շարունակում է մնալ նույնը։ Ահա։ Մարդիկ ամեն դեպքում չեն հեռանում տարածքից, նույնիսկ մեր տեսանկարահանումներից հետո շարունակում են վերահսկել տարածքը այսպես տարբեր գոտիներից։ Էս էլ մի հատ գովազդեց իրան։